Մենք պետք է մեր խաղաղ ակցիան անենք, մեր բողոքի ակցիան անենք, ուրիշ ոչ մի բան։ Մեր միակ ուժը, մեր միակ ազդեցությունը, կարողությունը մեր խոսքի մեջ է։ Մենք խոսքով ենք կարողանում ասել այն պրոբլեմների մասին, ինչը որ կուտակված է, եւ այդպես փաստորեն թույլ չտվեցին, արարողակարգի պատճառաբանությամբ թույլ չտվեցին։ Ամենայն դեպս մենք ավելի բարձր էստեղից կխոսենք, որպեսզի այն շենքում նստած մարդիկ, ովքեր որ արարողակարգային ձեռքսեղմումների մեջ են եւ ժպիտների մեջ են, դիվանագիտական կեղծիքի շղարշով են փորձում ծածկել ճշմարտությունը ամբողջ աշխարհից, մենք ավելի բարձր Ֆոն դեր Լայենը ձեր կարծիքով չգիտի ինչ է կատարվում Հայաստանում արդարադատության ոլորտում, չգիտի, Մենք հիմա առաջարկում եմ, մենք հիմա սկսենք խոսել եւ այդ բոլոր հարցերին անդրադառնանք ընթացքում, որ բաներ կլինի, կասենք։ Մի րոպե կարելի է, Մենուա ջան, մի րոպե։ Մի րոպե։